Ռուս-ուկրաինական պատերազմը դեռ շարունակվում է մարտերը գնալով թե ժանում են եւ արդեն ուկրաինան է անցել կտրուկ գործողությունների։ Մի քանի օրվա մեջ ուկրաինական կողմը հասցրել է ռուսաստանին այնքան վնաս հասցնել, որքան ռուսաստանը այս ամիսների ընթացքում է իրեն հասցրել։ Ուկրաինան հաջողվել է օթային հարձակումների միջոցով առաջ անցնել ռուսաստանից եւ իրեն կրկնակի անգամ լավ դրսեւորել ռուսական բանակից։ Իսկ ուկրաինային օթային ուժերը մեծացնելու հարցում իր աջակցությունը ցուցաբերեց Թուրքիան։ Այնուամենայնիվ Թուրքիան, որն ադրբեջանի հետ միասին շարունակաբար ձևացնում է թե Ռուսաստանի կողքին է կանգնած, եւ պատրաստ է ամեն պահի օգնել Ռուսաստանին եւ Ուկրաինայի հետել բացարձակապես ոչ մի կապ չունի։ Բայց արդյունքում այնպես է ստացվել, որ բոլոր նրանք, ովքեր սկզբում ծೇವացնում էին թե Ռուսաստանի կողմնակիցներեն, լավ ուրախացել են Ռուսաստանի կոտրված վիճակից, եւ առիթը բաց շթողնելով օկնում են Ուկրաինայի մտածածը ոչ թե վերջիրագործ։ Ռուսաստանի ղեկավարությունն այս ամենը շատ լավ տեսնում եւ հասկանում է արդենի տարբերություն սկզբնական ժամանակների։ Վերջերս Վլադիմիր Պուտինի կողմից Ռուսաստանի Դաշնության ազգային հերոսի կոչում շնորվեց հայ գեներալներից մեկին, ում հաջողվել էր գravel միշարք ուկրաինական քաղաքներ տարածք և կասեցրել էր Ուկրաինայի ԶՈՔի հակագրողն ու բավականին էֆեկտիվ աշխատանք էր տարել մարտի 1-ի տուն։ Այս ընթացքում իհարկե շատերն են հերոսի կոչումներ ստացել, բայց հայ գեներալների անուններ դեռևս չեր հրաապարակվել։ Ռուսական բանակում իհարկե հայկական անուն ազգանուններով մարտիկ շատ կան, ինչպես նաև Ուկրաինական բանակում են նրանք շատ։ Ու ինչ որ կողմից կարելի ասել, նաև որ իրենք հայերով կռվում են մեկը մյուսի դեմ, մեկը ուկրաինացիների բանակի կողմից, մեկն էլ ռուսական բանակի եւ իրենք ոչինչ չն կարողանել, որովհետե ոչ մի բան կախված չէ։ Նման մարտիկ, ովքեր որ ծնվելու մեծացել են Ռուսաստանում եւ հիմա այլ Ռուսաստանի համար են ծառայում, իրենց առաջին հայրենիքը Ռուսաստանն են համարում, ոչ թե Հայաստանը։ Եվ եթե Ուկրաինայի ցորцоղությունների ժամանակ հայ կսպանվի, իրենք կմտածեն, թե պարզապես Ուկրաինացի են սպանել եւ մարտի դաշտում այս թեմայով իրենք իրենց ընդհանրապես ված չեն զսկում։ Սա իրականում շատ ված փաստ է, որ մենք այնքան ենք ծրված աշխարհով մեք, որ այսօրվա դրությամբ ներգրավված են օտար երկրյա բանկերուն, ինչպես նաե պատերազմների մեջ ու նույնիսկ իրար դեմ ենք պատերազմում այլ երկրների անունից հայերը <li>ն են թե ուկրաինական թե ռուսական բանակում եւ հենց այսօր բոլորը դուրս են եկել մեկը մյուսի դեմ Հայ գեներալը օփերոսի կոչումը ստացել բավականին լուրջ մարտական առաջադրանքներ է կատարել Վլադիմիր Պուտինի այդ առաջադրանքները նույնիսկ ռուս գեներալներին չի վստահել, նա հենց միայն հայ գեներալին է վստահել, ով որ իր առաջդրած խնդիրն ամբողջությամ կատարել է, ինչպես որ հարկն է եղել, ու դրանից հետո Վլադիմիր Պուտինն իր խոստումը կատարել է եւ նրան հերոսի կոչումը տվել։ Այսինքն փաստացի մենք պատերազմում ենք լեռնային Ղարաբաղում եւ հերիք չէ այն որ հապկ կմեզ ոչ մի բանով չեր աջակցում, դեռ միմանալ որոշ երկրներունում գտնվող այ գեներալները իրենց մարտական առաջադրանքները կատարում էին այդ երկրներում մորանալով Արցախի եւ Հայաստանի անվտանգության մասին։ Իհարկե Ռուսաստանում բասի գեներալ հայերի ծավալի ազդեցիկ հայեր կան, ովքեր որ կարող են ազդել նաեւ ռուսաստանի ղեկավարության վրա, բայց իրենք դա չեն արել։ Իրենց կարծիքով Հայաստանը մեղավոր է, որովհետեւ Հայաստանը ցանկություն ունի դառնալ ռուսաստանի դաշնության մի մասը, մի ութենական պետության մեջ։ Եվ ռուսաստանում բնակվող հայերը մեղադրում են հայաստանի հայերին, որ նրանք չեն ուզում իրենց հետ միանալ։ Շատերին դուր չի եկել հայկական արբանյակի մասին տարածված տեղեկությունը, բայց կոնկրետ Ադրբեջանի նախագահի Համալիևին այս փաստահանգիստ չի դալիս եւ նա շատ լուրջ մտածումներ ունի նաեւ սահմանին ծիրող իրավիճակի վերաբերյալ։ Քանի որ ոչ մեկի համարել գախնիկ չէ այն, որ հայկական արբանյակը հնարավորություն է տալիս հայերին ինֆորմացիա ստանալ ադրբեջանական ձորքի գտնվելու վայրի մասին, ինչու ոչ նաեւ որոշակի գործողությունների մասին։ Այս սուհեդ եթե Ադրբեջանը կրկին փորձի խախտել հրադադարի կանոնները, ապա ենք արդեն կարողանանք այդ ամենը ֆիքսել մեր アルբանյակի շնորհիվ Այս անգամ արդեն կկարողանանք փաստերով ցույց տալ, թե ինչերի են ենթակա Ադրբեջանը եւ միջազգային համայնությունն են, այլևս չի կարողանա հերկել այն փաստը, որ Ադրբեջանը հայկական դիրքերի ուղղությամբ ռազմական գործողություններ է կատարել։ Ադրբեջանին միշտ հաջողվել է խախտել հրադադարն ու խուստան պատասխանատվությունից, դեռ մի բան էլ ամեն ինչ barthել հայկական կողմի վրա։ Խոփել թե իբր հայերն են ամեն ինչ սկսում, ինքն իրենք էլ պարզապես շարունակում են, եւ չգիտես ինչու այնպես է տ�ստվում, որ միշտ մեզ հավատալու փողը Են, բոլոր երկրները հենց իրեն են հավատում իսկ այս անգամ արդեն ոչ մեկ չի կարողանա մեր դեմ խոսել որովհետեւ մենք փաստացի ապացույցներ ունենք հայաստանը նստեության սահմաններին ոչ մի խնդիր չունի ու ոչ մի անգամ չի եղել այնպես որ առիչինը հայաստանը կրակ բացի փորձի հրադադարը խախտել դա իրականում ոչ մեկի համարել գախնիկ չէ քանի որ հայկական կողմը պատրաստ մելու ցանկություն ունի հայաստանի միակ նպատակը լեռնային Ղարաբաղի անկախությունն ու արցախցիների խաղ պայմաններում ապրելն է հետեւաբար մեջտապես ամեն番 սկսում է հենց Ադրբեջանը եւ ցահմանային իրադրության լարվածության միակ megaphoneն ու պատասխանատուն Ադրբեջանն է Ադրբեջանի ղեկավարությունը լուրջ մտահոգություններ ունի, որ հայկական արբանյակը կարող է կոնկրետ վնասներ հասցնել իրենց։ Իրանք մնականաբար նոր պլաններ են մշակել սահմանին իրագործելու համար, իսկ հայկական արբանյակը մեծ խոչընդոտ է հանդիսանալու դրա համար, եւ այս փաստը շատ է անհանգստացնում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին։ Ադրբեջանի բոլոր ծadrankները հիմնականում ունեն մեկ նպատակում են՝ ռազմական ճանապարհով լուծել բոլոր հարցերն ու դա փաստում են հայ-ադրբեջանական սահմանի հարավ-արավելյան հատվածում տեղի ունեցած սադրանքն ու մյուս բոլոր կողմերով իրականացվող սադրանքները Ադրբեջանի ռազմական քաղաքականության մեջ այսօրն ամեն番 նույն է. Ոչ մի եական փոփոխություն չկա, դա նշանակում է, որ Ադրբեջանը այսօր լայն ամենին ինչ ինչի կարողանում հասնել դիվանագիտական ճանապարով փորձում է իրականացնել սահմանին լարվածություն մցնելով։ Ադրբեջանը անկախ նրանից, որ հրադադարի փուլում պետք է գտնվեր ամեն դեպքում չդադարացնում իր ռազմական գործողությունները, եւ հենց երեկ էլ սահմանի ուղությամ բարձր դրամաչափի կրակոցներ է արցակել։ Ադրբեջանի ամենանկավ պատահական հարձակումների արդյունքում մենք ունենում են վիրավորներ եւ զոհեր։ Այս անգամ ֆարքա զոհ չեն ունեցել, բայց պավորներ կան, որոնց վիճակը ցանր է գնահատվում, ու Ադրբեջանին դրա համար ոչ մեկ չի պատրաստվում մի տեղը ցույց տալ։ Աշխարհում բոլորը լուր են եւ այնպիսի տպավորություն է, թե ոչինչ էլ չի կատարվում։ Տերմինանել մենք ենք մեղավոր, որ Ադրբեջանը ամեն անգամ հարցակվում է։ Սա էլ երիկչի Ալիևը նաեւ մտադրություններ ունի նույնիսկ արբանյակներից արկբերել, բայցի տարբերություն հայկական արբանյակի կրկնակի կատարելագործված եւ օկտակար։ Հայկական արբանյակը այս պահի դրությամբ գտնվում է 500 կիլոմետր բարձրության վրա Արբանյակը կկառավարվում է այն արտադրող կազմակերպության կողմից, շուտով երբ արդեն տրվի բոլոր ղեկավարումները, արբանյակի կառավարումը ամբողջությամբ փոխանցվելու է Հայաստանի Հանրապետությանը։ Հայաստանի Հանրապետության ներսում ստեղծվում է հատուկ կառավարման կենտրոն, եւ հենց այդ տեղից էլ կառավարելու են եւս հավաստի տեղեկությունների արբանյակը երկնքում մնալու է մոտավորապես 5 տարի։ Ու երևի մենք այդ ժամանակահատվածում ավելի շատ արբանյակներ կունենանք եւ ավելի լավ կտիրապետենք արդեն դրան։ Ու այն ինֆորմացիային, թե ընդհանուր առ մਸੀਂ մեր պետությանը օգուտ տանք եւ չի բացավում նաեւ որ մեծ շանկերի դեպքում հաջորդ արբանյակները հայկական արտադրության են լինելու ադրբեջանը բնականաբար նախանում է, է նաեւ որ ամերիկան այս արցում աջակցել է հայաստանին եւ իր տիեզերանավ օվտիեզերքում բաց է թողել նաեւ հայկական արբանյակը ադրբեջանցների կարծիքով ամերիկան աջակցում է հայաստանին քանի որ հայաստանը զենք է Թուրքիայի դեմ Թուրքիան հայաստանի հանդեպ ցեղասպանություն է արել եւ ամերիկան դա ամեն անգամ շեշտում է Թուրքերին միշտ իշեցնում է որ իրենք ցեղասպան հայերի նկատմամբ։ Եվ եթե ուզում են, որ իրենց համար ամեն ինչ լավ լինի ու իրենց կարծիքը հաշվի առնեն, ուրեմն պետք է շարժվեն Ամերիկայի կանոններով։ Հակառակ դեպքում Ամերիկան շատ հագիստ կարող է ՆԱՏՕ-ի անդամ երկրների հետ որոշել, որ Թուրքիան ցեղասպան է ու պետք է հայերին փոխատուցում տրվի։ Եվ այդ ժամանակ Թուրքիան հաստատ մեծ խնդրի առաջ է կանգնելու։ Իսկ ինչ վերաբերում է ՆԱՏՕ-ի որոշումներին, դրանք քննարկման ենթակա չեն, ինչպես նաև Եվրոպայի որոշումները։ Իհարկե Թուրքիան տարբերակներ ունի, ն պատրաստում սկսել, բայց ինքը հաստատ իմա այդքանինչ չի դիմի, որովհետև Ամերիկան կարող է աշխատել նույնիսկ Ռուսաստանի հետ։ Միայն թե Լուցի Թուրքիայի հարցերը։ Ռուս հայտի հերոսալրագրողներից մեկը Թուրքիայի նախագահին ու Թուրքիայի անվանելը Ռուսաստանի բացահայտ ճշտամին եւ նաեւ ասել է, որ իրեն երկերեսանի են, աշխատելով եւ ՆԱՏՕ-ի հետ եւ Ռուսաստանի եւ Ուկրաինայի զեվացնում են, թե աջակցում են Ռուսաստանին, բայց իրականում միայն հարվածում են մեջքից Ուկրաինայի աջակցություն ցուսաբերելով։